Անուն հոր և որդվո և օգուն Սրբո, ամեն, շնորհք դու ինձ ի դեր, որ խաղաղությամբ թիմավորեմ այս օրը, բացվող առավոտը, օգնե ինձ ամեն բանի մեջ կուսուր գամքիդ հանձնվելու, օրվան ամեն մեկ բահին ու ամեն բանի մեջ կու գամքդ հայտնե ինձ, օրհնե հարաբերություններս զիս շրջավատող բոլոր մարդոց հետ, սորվեցուր ինձ օրվան ընթացքին ինձ թիմող բոլոր մարդոց հանդեպ վերաբերվիլ հանդարտ հոգիով և այն հաստատ համոզումով, որ կու գամքդ ամեն բան կդնորինե, իմ բոլոր քորձերուս ու խոսքերուս մեջ դու ինքդ ուղե իմ խորհուրդներս ու զգացումներս, եթե անսպասելի դեպքեր բադահին, թույլ մի դար, որ մոռնամ, թե ամեն բան դու կդնորինես, սորվեցուր ինձ համբերությամբ և իմաստությամբ վարվիլ, առանց ոչ մեկում վիշտ կամ նեղություն պատճառելու, դուր ինձ ուժ և համբերություն, գրերու քարիք օրվան հոգնությունը և այն ամենը, որ օրը գրնա բերել ինձ, ուղություն դուր գամքիս, սորվեցուր ինձ աղոթել, և դու ինքդ աղոթե իմ մեջ ես, ամեն։ Բարի լույս, բարի առավոտ, սիրելի քույրեր, եղբայրներ, սիրելի հայրենիներ, կողջունենք ձեզ Երևանեն, Տեր Հիսուս Քրիստոսի և Լիբանանի Հայաստանյաց Արաքելական Եկեղեցիաց Եղբայրության հոգևոր ամբիոնին անուններով, և անգամևս կփարապանենք իր սուրբ անունը, և գսենք սուրբ, սուրբ, սուրբ ես Տեր հզոր Աստված մեր, և օրը կսկսենք աղոթքով, փարապանությամբ և իր գամքին հանցնելով մենք ըզմեզ և մեր բոլոր ծրակիրները, թող Աստված ինքը լամեզ առաջնորդողը և ոչ թե մեր ինքնասիրությունը կամ փարասիրությունը։ Այսօր մի դնդերցեմ հետևյալ խորակրով հատվածը. Աբաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցած է, ավետարանց Մատթեոսի 4:17, Մատթեոսի ավետարանին համաձայն այս խոսքը Հիսուսի առաջին խոսքն է իր փորձութենեն ետք, Քրիստոս իր առաքելության սկսավ աբաշխարության գոչով, խոսքը կսորվինք թե հոգևոր հովիվիմը առաջին վարդականությունը և աստվածատուր գոչումը մարդիկ աբաշխարության հրավիրելն է, հոգևոր հովիվիմը մարդիկ երկնքի արքայություն առաջնորդելու նոր ճամպաներ պետք չէ փնտրե, այլ պետք է գարչած մնա այն ճամպային, որ Հովհաննես Մկրտիչ փացավ և զոր Քրիստոս որդեգրեց, և այդ ճամպան երկինք առաջնորդող աբաշխարության ճամպան է, երկնքի արքայությունը մոտեցած է, իսկական աբաշխարությունն է, որ մեզ կմոտեցնե երկնքին, ճշմարիտ աբաշխարությունն է, որ մեզ արքայության ժառանգորդ և արքային ժառանգակից կդարձնե, ամեն։ Շարունակելի, այո սիրներ, աբաշխարությունը պայման է փրկության, շատ անգամ գլսենք թե մահեն պետք չվախնալ և քերեսմանի ետք հարություն կա, կյանք կա, ինչպես Քրիստոս քերեսմային հարություն առավ, բայց այս մեկը ճիշտ չէ, այս խոսքի մեջ բագաս բաներ կան, որտև ամեն բան իր պայմանը ունի կյանքի մեջ, առանց պայմանի երկնքի թագավորության ժառանգելու այդ առիթը չունենք մենք սիրելիներ, և այդ պայմանն է աբաշխարությունը, եթե չաբաշխարենք պիտի գործվինք, այս հստակ պետք է լինի բոլորիս համար, այդպեսի ծրի աբաշխարության ճամփան բացված չէ մեր առջև, և այդ կյանքը կսկսի այստեղեն, այս երկրավոր կյանքեն սիրելիներ, որ մենք պետք է զողողությամբ, համոզմունքով, հավատքով կործադրենք աբաշխարությունը, որն է աշխարհի գրնակ դարձնել և երկնքի ճամփուն հետևիլ, հասնելու համար հավետարյան կյանքին։
Ձեզի գմախտենք բարի խաղաղ ամբորձանք օր, լավ դրամատրություն։ Այո, սիրներ, գիտենք, որ ձեզ մեջ շատերը հիվանդներ ունին իրենց ուներում մեջ, անմխիթար վիճակ ունին, շվարած են, հուսահատած են, բայց արևածագին հետ փառք տանք Աստծո։ Խնդրենք, որ Աստված ինք մեր բոլոր հարցերը լուծե, որ ինք ամենակարող է և ինք պիտի լուծե մեր հարցերը, եթե հավատքով, հույսով և լավատեսությամբ աղոտքով սկսինք մեր օրը։ Առողջություն մեր բոլոր հիվանդներուն։ Սիրանքույր Կասարջյանը մեկ շաբաթ անգամևս հիվանդանոց փոխադրված է, որև գոնքի պրոթեզի գործողություն, որ եղած էր, փորփոքած է, և անոր պատճառով հարկ եղած է հիվանդանոց փոխադրել։ Աղոթենք, որ այսօր առողջացած, ավակինած դուն վերադառնա, և իր հարազատներուն Ռոստոմի եղբորգս ենք, Աստված ուժ դավերցնե Սիմոնին և Զավագին, որ Աստված համբերություն դա, որպես կարողանան իրենց մորը խնամել։ Նույնպես Մելքոն Ջուլֆայանը դժվար վիճակի մեջ այսօր դարիները իվեր։ Կխնդրենք, որ Աստված իր բոլոր հարցերը լուծե, նյութական մեծ դժվարություններ կթիմակրավեն, որև թեորայք ունի, որ շատ սուղ է։ Թող Աստված ինք գիտե ինչպես վիտացնի այս բոլորին, մենք ազդողը հավատանք։ Ձեզ գմախտենք առողջ, խաղաղ և հանդարտ օր։ Աստված բավարարի մեր բոլորին սիրելիներ։